երբ մտքերը սառչում են օդում։ Առաջին մաս. Պիտի որ իմանաք, մեզնից միլիոնավոր տարիներ առաջ բևեռում շատ ավելի ցուրտ էր, քան այսօր։ Ջերմաստիճանը միլիարդ աստիճան զրոյից ցածր էր, և ամեն ինչ սառչում էր, նույնիսկ մտքերը։ Բավական էր մեկը մտածեր. ցուրտը գրողը տանի։ Անմիջապես նրա գլխավերևում սուր զարդալուլաններով գրվում էր. ցուրտը գրողը տանի։ Հենց այդ պատճառով էլ բևեռում ոչ ոք չէր համարձակվում մտածել։ Բոլորն էլ վախենում էին, որ ուրիշները կկարդան իրենց մտքերը։ Այդպես արջերը, պինգվինները, փոկերը, մարդիկ բոլորը դադարել էին որևէ բան մտածել։ Մի խոսքով բևեռը դարձել էր իսկական հիմարությունների մի աշխարհ։ Դարերից մի դար, երբ ժամանակը դարերով էին հաշվում, մի ծովածուլ անշարժ պառկած սառցակտորի վրա, կիսախոպ աչքերով վայելում էր ցուրտը։ Նրա գլխում ոչ մի միտք չկար, բացի մի կարճ բայից։ Հենց բան էլ սառցե տառերով կախված էր նրա գլխավերևում։ Թե ինչ էր ուզում ասել այդ բառով, պարզ չէր։ Հանկարծ ջրից դուրս ցցվեց օձածուկը ու պոչը հաղացնելով կանչեց. «Հեյ, ծովածուլ, լսիր ինչ եմ ասում»։ «Ասա, լսում եմ», փնթփնթաց ծովածուկը։ «Ես մի երկրում եղա, որը կոչվում է Արևադարձ։ Այ թե շոգ էր այնտեղ։ Եվ գիտես, այդ երկրում մտքերը չեն սառչում։ Ինչ ես ասում, հավատա, այ օրինակ, մեկը քեզ է նայում ու մտածում. բայց ինչ հաստլիկ է այս ծովածուլը, հա, իսկ դու դա չես էլ իմանում, որովհետև այնտեղ մտքերը չեն սառչում ու մնում են անտեսանելի։ Այդ ո՞վ է ասում, որ ես հաստլիկ եմ», նեղացած փնթփնթաց ծովածուլը։ «Օրինակի համար եմ ասում։ Լսիր, արի գլուխներս առնենք, կորչենք բևեռից, թե իմանաս ինչ հաճելի է, մտածիր ինչ ուզում ես»։ Այդ արևադարձում ես մի կուշտ մտածեցի։ Ինչ էիր մտածում։ Տարբեր բաներ։ Օրինակ, ինչ ուզես։ Օրինակ, մտածում էի, որ արևը կանաչ է, կամ 2 անգամ 2 հավասար է 5։ Հա, բայց արևը կանաչ չէ, իսկ 2 անգամ 2-ը հավասար է 4-ի։ Ճիշտ ես ասում, բայց հրաշալին հենց դա է, որ կարող ես մտածել ինչ ուզես ու ոչ ոք չի իմանա։ Օձածուկն այնքան խոսեց ու համոզեց, որ ծովածուլը համաձայնեց գնալ Արևադարձ կոչվող երկիրը։ Օձածուկը լողաց առաջից, իսկ ծովածուլը հետևից նրա։ Լողացին, ջերմաստիճանը միլիարդ աստիճան ցրտությունից փոխվեց միլիարդ աստիճանի տաքության։ Աստված իմ, ինչ շոգ է։ Ծովը եռում էր, ինչպես ջուրը կաթսայում։ Ծովածուլը դեռ ոչ մի բան չէր մտածում։ Միլիոնավոր տարիներ նա չէր մտածել։ Հիմա էլ կարծես քնած էր։ Լողալիս մեկ-մեկ հարցնում էր. «Օձածուկ, դու արդեն մտածում ես»։ Իհարկե։ Իսկ ինչ ես մտածում։ 1000 մի բան, ու բոլորը քո մասին։ Ինչ ես մտածում իմ մասին։ Չեմ ասի, ասեմ կնեղանաս։ Ծովածուլը տխրեց։ Բևեռում ոչ ոք ոչ մեկի մասին չէր մտածում։ Աստված գիտի, թե օձածուկն հիմա իր մասին ինչ է մտածում։ Բամբասկոտ, բութ, երկերեսանի, արարած։
Հանկարծ ծովածուլն էլ նկատեց, որ ինքն էլ է օձաձկան մասին վատ բաներ մտածում: Այստեղ բոլորն իրեն միայն լավ բաներ էին ասում: Բարի գալուստ, ինչ գեղեցիկ ես, ինչ իմաստուն տեսք ունես, ինչ բեղեր են: Օձացուլը համոզված էր, որ եթե բևեռում լիներ, օդում սառցե տառերով գրված կլիներ. «Միայն դու էիր պակաս այստեղ, անճոռնի, այ քեզ մռոտ, մի սրա բեղերին նայեք»: